Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ծրագիրն է։ Խեչի կանխվում փլուզումը, Վանա լքված հայկական եկեղեցին Թուրքիայի մեջլիսի նորակարգումը, Հայաստանը քեցող Արցախայրին թիվը նշանց է տանվել իշխանություններին ծրագիրը ձախողված է Արտակ Մկրտչյան։ Սրիկաններին նրանք հուվերց այսօր հրապարակալչն 44-օրյա կռվի տրանից հետո տեղի ունեցած ռազմական բախումներին վախտը զոհվածների անուն են Արտակ Զաքարյան։ Կարամանում հայտնաբերվել է հազարամյա հաց, շնորհակալությամբ օրհնյալ Հիսուսին գրությամբ։ Մեր կորի զվերնա, երբ դու զբաղվում ես հասարակությունը կրթելով, զբաղվում են ուրիշն են Հովակիմ Զաքարյան։ Հերոս տղեկ մծ մասը ասելիսնելալ վիրակապտիր ետ քինամ տղեկին պետքում ռազմական բժիշկ։ Բաքվի հոգևոր առաջնորդը նորից մեղադրանքներ հնչեցրալ հայ առաքելական եկեղեցու հասցեին։ Հրաչյա Աճարյանին հուշերը Կոմիտասի մասին։ Թուրքիա խորհրդանում ընդդիմադիր պատգամավոր Գյուլջան Քաջմազը դիմալան նախարար Մեհմեդ Նուրի Էրսոյին վանի 8-րդ դարի հայկական վարակ Սուրբ Խաչ եկեղեցու վնասվածքների մասին նշմավեր եկեղեցու գմբեթը փլուզվալ է, պատերի որմնանկարներն ու արձանագրությունն են վնասվել։ Քաջմազը հրցրալաթահինչ միջոցներին ձեռնարկվում եկեղեցու պահպանության հետի ու խեչի կանխվում տրահետակա քանդումը։ Վարակ Սուրբ Խաչը տեղացիների շրջանում հայտնի է Եդիքի Լիզե անունով ու կարևոր է քաղաքի մշակութային ու կրոնական ժառանգության հետի։ Չնայած վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, թե Արցախայրը պիտի տնավորվին Հայաստանում, նրանց մեծ մասը շարունակում ապրել Վարձավ կամ բարեկամներին տանը, հավասար հնարավորություն ՀԿ նախագահ Արտակ Մկրտչյանի նսելավը կառավարության բնակապահովման ծրագիրը լուծում չի Արցախայրին խնդիրներն, իսկ իշխանություններն փորձում են Արցախը հարցը դույս թողեն օրակարգը։ Իրանսելավը մենակ բազմազավակ ընտանիքներին է հաջողվում ինքոնել կուճիր բնակարանն, իսկ մնացածը շարունակում են ապրել առանց տարրական պայմանների։ Մկրտչյանը նշմավեր արցախցիներն հրաժարվել ու չնույնած Արցախ ետրնալ իրավունք շարունակելուն պայքարը մինչև նպատակին հասնելը։ Հայաստանը Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Արտակ Զաքարյանը Facebook-յան իր էջը գրում է. Սրիկաններին բոլոր նրանք վեր այսօր հրապարակալչն 44-օրյա կռվի ու տրանայետը տեղի ունեցած ռազմական բախումներին վախտը Հայաստանան ներառյալ Արցախը սաղ զոհերի անուն ազգանունները իգիտություն ոմանց։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսվել է լայնածավալ կռևը ու տառալա մեր նորագույն պատմության ամենածանր ու շրջադարձային էջերամինը։ Կռվանը ետը 5 տարի է անցկացել, բայց պաշտոնական հստակ տվյալներ զոհերի մասին հալամ կանվեջ վիրավորների հետ կորածների թիվն էլ անհայտ է։ Արևմտյան Հայաստանը Քարաման նահանգի հնագույն Թոփրակ Թեփե քաղաքում հայտնաբերվան հնագույն հացի այրված մնացորդն է, հացերից մինի իրան պահպանվել է հունարեն գրություն շնորհակալությամբ օրհնյալ Հիսուսին, ինչպես նաև Հիսուս Քրիստոսի պատկերը։ Գրությունն ըստ մասնագետների վկայմավեր հացը կարեր օգտագործվել վաղ քրիստոնեական ընծիսակարգերում որպես հաղորդության հաց։ Մյուս հացերին իրան հայտնաբերվան մալթական խաչի ձևով զարդեր, գիտնականներին կարծիքով է գտածոնեն խորհրդանշում են այն ժամանակաշրջանի հավատալիքներում գործի ու բերիության կարևորությունը։ Հացի պահպանությունը հնարավոր է տռալ ածխացած ինելի շնորհիվ, ինչին արդյունքում տռալ Արևմտյան Հայաստանի տարածքում հայտնաբերված ամենաքյոհնյա ոլորակույնս պահպանված նմուշներամինը։ Պրեսինգ հաղորդաշարում հյուրը կենսաբանական գիտությունների թեկնածու Արևելյան Հայաստանի Հանրապետության գաղամոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտաշխատող վիրուսոլոգ Դենովո Սայենս ընկերության համահիմնադիր Հովակիմ Զաքարյանն է։ Վերջինս զրույցին վաղտը կարևորալ է հայրենաճանաչությունը, վերհասարակության մեջին ազգային գաղափար ձևավորում չես կոնսոլիդացնում չես այդ գաղափարին շուրջ ու ունենումս այն ինչ ունենումսի տարբերություն Բաքվի, շտեղ կա գաղափարախոսական կորիզ հայրը թշնամի են ու վերջ։ Մեր կորի զվերնա, երբ դու զբաղվում ես հասարակությունը կրթելով, զբաղվում են ուրիշն են։ Քանի հազար աշակերտ է քեցալ Արցախ, ճամփար, էքսկուրսիաների, մատների երակ կարելի է հաշվել, քանի ծրագիր այլել Արցախանի հետ կապված, տարալը նշանցն տվալ, չէ, մենք նույնն է Սյունիքումն է, դու պիտի ջինանչիս քո հայրենիքդ վեր սիրիս, հո պիտի տա աներ պետությունը, ասալա Հովակիմ Զաքարյանը։ 44-օրյա կռվի օրերի մխլա դոկտորներ կյանքի գնա փրկելիս սնելալ զինվորներին կյանքը իրանց թվում այլել նաև ռազմական բժիշկ Սերոբ Գրիգորյանը վեր պատերազմի 27 օրը վիրավորվել է փորձելով հողաթմբի տական տույս բերել վիրավոր զինվորներին։ Սերոբ Գրիգորյանը պատմում է վեր ռազմական բժշկի մասնագիտությունը ընտրալապատահական, բայց երբեք զղջացալ չի։ Դժգոհում չուն վեր բանակին հետ կապվալում կարգապահությունը պատասխանատվությունը ձևավորվալն իմ մտածողությունը պատերազմի օրերին ինքը շատ անգամ ստիպված արել ինքնուրույն որոշումներ կայացնել առանց ժամանակի ու տեխնիկական հնարավորությունների, դաշտում մեր սարքավորումը մեր մաշինն էր, մեր զենքը պատգարակը։ Ժամանակ չընկնեցալ մտածելի հետի, պրոստը գործ ընկլալնելիս։ Բժիշկը հիշեցնում է թահունց հայլել վիրավոր զինվորը, դաժե ծանր վիճակում ինելով խնդրելի Սյուրան Պերվինը միուսներին քյոմագյանել, տակարյուն առույցներին ելալ, ըսելիսելալ բժիշկ ջան, իմ վիճակս թիթևա, էմինին եշի, Սերոբ Գրիգորյան հետի այդ օրերը ոչ միայն փորձություն ունենալ, այլև մարդկային տոկունության տես, եթե երկիր մոլորակի իրան կա դժոխք, դա կռևնա, բայց հենց ընդդաղս հասկանում բժիշկ լինելու առաքելությունը։
Կովկասամահմեդականների վարչության ղեկավար Շեյխուլ Իսլամ Ալաշուքյուր Փաշազադեն կրկի մեղադրանքներ հնչեցրել հայ առաքելական եկեղեցու հասցեին պնդալվել հայ եկեղեցին, ինչպես նաև հայկական սփյուռքը ապակառուցողական քարոզչության միջոցով ամեն ինչ անում, որպեսզի խաթարին խաղաղության գործընթացը։ Փաշազադեն այդ մասին հայտարարել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ հանդիպան վաղտը, ըստ Բաքվի պետական լրատվամիջոցների ադրբեջանցի կրոնական առաջնորդը նաև իվիլցրել է։ Մինչ երկու երկրների քաղաքական ղեկավարությունն քայլեր են ձեռնարկում խաղաղության ուղղությամբ, հայ եկեղեցին կոչ անում ռևանշիզմի ու թեզաբախման ազատություն։ Հրաչյա Աճարյանը պատմում է 1899-ից 3 տարի ապրալ ու սովորել Կոմիտասի հետ Էջմիածնի Գևորգյան ճեմարանում։ Հյուրանոցել է Կոմիտասը բացառիկ ազնվորություն այլել, անսահման աշխատասեր, համեստ, անկեղծ հայրենասեր ու սրամիտ։ Կոմիտասը մեծ համբավալել վայելելիս ճեմարանում յուրան սիասի գիտելիքների ու հումորի շնորհիվ։ Ինքը Խրիմյան հայրիկին սիրելիներից մինն այլել ու ղեկավարելիս այլել դպրաստասի երկեցողությունը։ Աճարյանը հիշում է մի հատ դեպք, վեր Սուրբ Գևորգի տոնին Կոմիտասը ներկայացալ չի կաթողիկոսի հրավերին, որովհետև զբաղված այլել ժողովրդական երգեր հավաքելով։ Վերխրիմյան հայրիկը գիտացալ է, Կոմիտասը ծնկի է եկալ իր առաջին ու սկսալ է երգել թեզա հավաքած երգերը։ Դրանից հետո հայրիկը իրան թույլ է տվել ազատորեն շրջել ու հավաքել հայ ժողովրդի երաժշտական գանձերը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ այսքան ենք պատրաստալ, սպասիբա ուշադրության հետի պնդկացիք։